3-4 տարի պիտի անցած լիներ։ Իրանք ասում են, որ ազդեցություն չկա եւ այլն, եւ բնութնախը տվել է զրակացում։ Կարդում եմ իրենց ներկայացրած ծրագրի բնապահպանական մասի 19-րդ էջի վրա, հողերի վրա ազդեցության մասով։ Մարդկային գործունեության, մասնավորապես բացանկի շրջակա հողերի աղտոտումը պայմանավորված է բացանկի մեր կապարների հողնահարման գործընթացով։ Սա իրանք են գրում։ Սա իրանց ներկայացրածի մեջ է։ Իրականացվող պայթեցումներով, Լեռնազանգվածի բերման տեղափոխման ժամանակ փոշու տարածումով, այս գործընթացների արդյունքում առաջացող փոշենման մասնիկները քամու միջոցով տարածվում են եւ նստելով հողի վրա դառնում են աղտոտման պատճառ։ Ուրեմն այս արդեն այսօրվա իրավիճակն է։ Երկու փոշ ամբարի եւ այսպես կիսագործող կամ չգործող ֆաբրիկայի պայմաններում։ Սա արդեն գործում ունի։ Սա երևի չեմ կարդացել, ես հույս ունեմ, շատ մեծ հույս ունեմ, որ բնութնախում ուղղակի չեն կարդացել այս տեքստը։ Թե չէ սրանից հետո ո՞նց պետք է տային այդ դրական եզրակացությունը։ Երբ որ ոչ բացասական եզրակացությունից հետո բացարձակ ոչ մի միջոցառում չի իրականացվել, ոչ մի նոր վերլուծություն չի ավելացել, ոչ մի ծրագիր չի ավելացել, ինչին է տրվել դրական եզրակացություն, այն դեպքում, երբ որ նորից ուզում եմ հատկապես այդ մասը շեշտել, ուղղակի ներկայացված է մի 50 էջանոց տեքստ, որտեղ բարերով պարզապես գրված է, որ փոչամբարը պետք է լինի գյուղից 800 մետր դեպի արևելք, իրականում իրանց հաստատված ծրագրով եւ ներկայացրած ծրագրով փոչամբարը գտնվում է գյուղից ներքև։ Եվ եթե այդ փոչամբարը կառուցում է ֆաբրիկան այդ համալիր ծրագիրը, ուրեմն մելի գյուղը պետք է տեղափոխի, որտեղ նա ընդամենը 2 կիլոմետր մի քիչ ավել երկարություն ունի, ուրեմն մի ծայրում ֆաբրիկան է լինում, մյուս ծայրում փոչամբարը, դա հնարավոր չի։ Այդ բանը փոչամբարը կառուցվելու է ըստ իրանց հաստատված նախագծի, Global Gold-ի site-ում դրած է, դա կարող է ամեն մեկը բացել նայել։ Ուղղակի ինձ թվում է իրանք հույս են ունեցել, որ ոչ մեկը չի նայի Հայաստանում։ Իրանց թվում է, թե բնապապանները ինչ-որ էքզիստենցիալիստներ են, էքզիստենցիաներով են ապրում, էլի, իրար կյանքի հետ կապ չունեն, կամ էլ դպրոց չեն հաճախել։ Ուրեմն դրած է։ Եվ այս դեպքում պետք է այս 3 գյուղը տեղափոխվի։ Ես որպես այսպես տեխնիկական բնագավառի, բնագիտական բնագավառի մասնակից բազմաթիվ օրինակներ կարող եմ վերել տարբեր երկրների պատմության մեջ, որ այո, բնակավայրի տեղում կարող է լինել եւ որոշակի արդյունաբերական գործունեություն, բայց այդ դեպքում պետք է լինել ազնիվ, պետք է կառուցել 3 նոր գյուղ, նոր տեղում, այդ մարդկանց տեղափոխել, բնակեցնել, ապահովել աշխատանքով, հողով։